քանի որ ամենաժողովրդավար երկիրն է երկրագնդի վրա, այստեղ անգամ փողոցն է փակ, որպեսզի կարողանա քաղաքացին ակցիա իրականացնի։ Ընդ որում ակցիան շատ պարզ մի պահանջ ունի։ Բաքվում պահվող մեր հայրենակիցներին ազատ արձակել։ Ոնց հասկանում եմ, իշխանությունները այդ պահանջի հետ հաշտ չեն։ Այլապես որևէ բացատրություն այս ամենի ես գտնել չեմ կարող։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, մաքսիմալ ինչպես հնարավոր լինի լսելի դարձնել, մենք պարտավոր ենք դա անել։ Պարտավոր ենք անել այն պատճառով, որովհետև Բաքվում պահվող մարդիկ անազատության մեջ են, բացառապես այն պատճառով, որ հայ են։ Մենք այլընտրանք չունենք, քան բոլոր հնարավոր միջոցներով լսելի դարձնել իրենց խնդիրը։ Հարցը այն չէ, որ փոխնախագահ Վենսը տեղյակ չի խնդրից, ես վստահ եմ, որ ինքը տեղյակ է այդ խնդրից։ Վստահաբար ոչ էս իշխանություններից, բայց տեղյակ է այդ խնդրից։ Բայց այնուամենայնիվ մենք պիտի օգտագործենք այս հնարավորությունը ցույց տալու, որ Հայաստանի Հանրապետությունում ապրում են մարդիկ, ովքեր յուրայիններին, իրենց հայրենակիցներին անտեր չեն թողում, անկախ նրանից, թե ով է այս պահին, որ խմբակն է, որ մարգինալների խումբն է ժամանակավորապես գրավել իշխանությունը մեր երկրում։ Նայեք, այցի օրակարգը ամերիկյան այսպես հուշագրերի շրջանակում է, նախ ինչ եք սպասում հայ-ամերիկյան այս հարաբերությունների շրջափուլից եւ արդյոք սպասելիքներ կան հենց մասնավորապես թրիփից ոչ միայն ռիսկեր։ Ես արդեն իսկ դրա մասին մի քանի անգամ խոսել եմ, այս հնարավորությունն եք օգտագործեմ, շուրջ 15 օր արդեն ես հրապարակել եմ տվյալներ, որ առկա է կասկած, որ թրիփի ամերիկյան կողմի ֆինանսավորման մեջ ադրբեջանական նավթային պետական կապիտալը դերակատարություն է ունենալու։ Դրա վերաբերյալ ոչ հերգուխում, ոչ մեկնաբանություն, մինչ այս պահը իշխանությունների ներկայացուցիչներից որևէ մեկը չի ներկայացրել։ Ուստի առաջին ռիսկը, որը մի կողմ դնելով բոլոր աշխարհակաղակական ռիսկերը, առաջին ռիսկը, որը ես ունեմ, այն է, որ Ադրբեջանը թրիփի մեջ փայ է ունենալու։ Ես կարծում եմ, մենք բոլորս հաշտ չենք այն մտքի հետ, որ անկախ այն բոլոր վտանգներից, որոնք առկա են այս ծրագրում, անկախ նրանից, որ ապաշրջափակում չի ապահովում եւ այլն, բայց փաստացի թրիփի կառուցման մեջ, թրիփի սեփականության մեջ ադրբեջանական նավթադոլարները փայ են ունենալու։ Ես դրա հետ հաշտ չեմ։ Այլ իշխանության պարագայում հնարավոր է օրինակ խմբագրել, սրբագրել այդպիսի տեքստեր։ Բանակցել հնարավոր է միշտ, ոչ մեկ չի կարող ասել, որ այս կամ այն մանավանդ նախաստորագրած փաստաթուղթը վերջնական է։ Այնտեղ պիտի ավելանան անվտանգության երաշխիքներ, շոշափելի, այլ ոչ թե պարզապես ԱՄՆ նախագահի վկայություն, ինչպես նշված է փաստաթղթի մեջ, եւ շատ ու շատ այլ կետեր անհրաժեշտ են վերաբանակցության։ Դա այո հնարավոր է, ես դրա շատ երկար բացատրություն կարող եմ տալ, ուղղակի հիմա դրա ժամանակը չի, դա կլինի այն ժամանակ, երբ Հայաստանի Հանրապետության ղեկավարները լինեն հայրենասերներ։ Այս պայծրությամբ դա այդպես չի։ Բոլոր պարագաներում հուշագրերի ստորագրումը պետք է արդյոք ստանա նաև ազգային ժողովում միսուարյուն, թե հենց այսպես ոնց որոշել են շրջանցելով թերևս գուցե։ Մինչև այս նախաստորագրված փաստաթուղթը եւ հունվարինը չի ենթադրում ազգային ժողովի վավերացում։ Վերջն արդյունքում այս փաստաթուղթը իհարկե ենթադրում է ազգային ժողովի վավերացում եւ ոչ միայն համայնական դատարան։ Մի խոսքով, այն ամբողջ ընթացակարգը, որը պետք է անցնի։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։